Նիկոլը եւ Հայաստանի վերջը, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Մոտ օրերս Նիկոլը հանդիպեց Ալիևի հետ, որը կազմակերպել էր Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, եւ այդ հանդիպման ժամանակ ինչը տեղի ունեցել, չգիտեմ, գիտեք թե չէ, այս մասն է կարևոր, Շարլ Միշելը հետագայում տալիս է հաշվետվություն, որը տվել է 16 էջանոց հաշվետվություն այս ամենի մասին, թե այդ խորհրդակցության ժամանակ ինչ է տեղի ունեցել։ Եվ ինչպես մենք տեսնում ենք, մեր փնթին ոչ միայն այստեղ է փնթի և շորերն է դզում ամեն 5 րոպեն մեկ, քանի որ Սերժ Նարիմանովի հակով է կարված այս հակուստները, նաև կատարել է մի շարք հակահայկական արտահայտություններ. Այդ ամենի մասին չխոսենք, միայն խոսենք այն մասին, որ Շարլ Միշելի հաշվետվությունը, որը շվեդերեն, գերմաներեն օրինակները երկուսն էլ մենք ստացել ենք, և թարգմանությունից հետո մի փոքրիկ հատված ներկայացնում ենք հայ ազգին, ոչ թե ժողովուրդ կամ հանրություն, այդ ամենը մեր բառապաշարի ծանված է, ինչպես նշել եմ, հայ մարդ կամ հայեր, իսկ ժողովուրդը դա օգտագործում են անգլիացիք, այսինքն ամեն մի կեղտոտ սրիկա հետամնաց բան դա ժողովրդի համար է, և դրա համար օգտագործում է ժողովուրդ բառը, իսկ լավագույնը մարդու համար, դրա համար հայ մարդիկ, լսեք այս ամենը։ Եվ որպեսի ձեզ ավելի պարզ լինի, ռուսներն ասում են չլավեք լուծը, դա նույնը լուծին դա ժողովուրդն է, չլավեքը դա մարդը, նի դլա լուծեի, ա դլա չլավեքը։ Եվ այսպես մենք վերցրել ենք այստեղից տեքստից Շարլ Միշելի մի փոքրիկ հատվածներ, որը ավելի նրբագին է, քան այն, ինչը Շարլ Միշելը ներկայացրել է նաև իր հաշվետվության մեջ. Շարլ Միշել, մենք ցանկանում ենք օգնել Հայաստանի Հանրապետությունը, Հանրապետությանը դուրս գալ այս ճգնաժամից, բայց դուք շեղվում եք հարցից, հիմա կոնկրետ հարց ձեզ, Նիկոլ Փաշինյան, Ղարաբաղի հարցում ցանկանում եք Եվրոմիության խաղապահներ և Զանգեզուր Սևանի հատվածում նույնպես։ Նիկոլ, մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ սամմաների ճշգրտման հարցերը կարգավորել, բայց Ադրբեջանը հապաղում է։ Այսինքն Շարլ Միշելը այլ հարց է տալիս, Նիկոլը այլ պատասխան, փորձում է ասել Շարլ Միշելին, որ անտեղ ես խոսում, ես իմ տերերի հրահանգը պետք է կատարվեմ։ Հաշվետվություն Շարլ Միշելի, մեր ջանքերը ապարդյուն են անցնում Հայաստանն ու Արցախը փրկել ռուս, թուրք, ադրբեջանական ճիրաններից, քանի որ երբ առաջարկում եմ հայերի համար լավագույն տարբերակ, որը կրկնում եմ պարզ ու հասարակ ձևով, Նիկոլ Փաշինյանը անընդհատ հարցի խոսափում է և առաջարկ է անում Ադրբեջանի արտգործնախարարի մակարդակի, իօքուտ Ադրբեջանի։ Այրին պիտի մեսիջ ուղարկվի, որ կոնկրետ մարդ ուղարկեն հայերի փրկության հարցով։ Այստեղ սեղմ, սա վերջին 16-րդ թերթի վերջնամասն է, որտեղ Շարլ Միշելը տվել է իր հաշվետվությունը և ցանկացածն է տալիս, և ինչի համար մենք սա ստացանք, մեր տղաները և
այն մարդիկ, որոնք պետք է լինեին, այս ամենը կատարեցին, նրա համար միայն, որպեսզի մենք ունենանք այն, որ մեր թիկունքում դրված է մի այնպիսի տականք, որը Հայաստանը և Արցախը տանում է անվերադարձ կործանման։ Այս ոչխարը ինքը կործանված ոչխար է, նա ինքն էլ լավ գիտի։ Եվ ինչի համար դրեցին աս ծաղարացույին, քանի որ նա ավելի լավ մանիպուլյատոր է, մանիպուլյացիա է ենթարկում հիմարներին, իսկ հիմարները քիչ չեն, և միևնույն ժամանակ հարցի շեղվելով փորձում է երկար բարակ խոսել, իբր պատասխանեց հարցին, որը իմիջալյոց նշում է նաև Շարլ Միշելը։ Եվ այսօր հարց է դրված Նիկոլ, թե Հայաստան։ Դա արդեն ինքներդ որոշեք, ինքներդ հասկացեք, թե իրականում ինչ է կատարվել, ինչ է կատարվում և ով է Նիկոլը։ Նիկոլը իմիջալյոց այդ երեքի դրածոն է, դրածոն է, և այդ երեք տականքներին չկա փրկություն։ Այն ինչ որ իրենց շրջապատից ինչ որ մեկը խոսում է, որ նա այսինչ է այսպես է արել, այնինչ է այսպես է արել, ոչ ոք էլ ոչինչ չի արել։ Այն որ Հայաստանի կեսից ավելին դրսում է, սովետական Հայաստանի 90-ական թվականների, դա խոսում է այն մասին, որ Հայաստանում ոչինչ էլ չի կատարվում, իսկ ընդհակառակը Ադրբեջանն ու Թուրքիան ծաղկում են։ Անցնենք առաջ, հարց է եղել, և այս հարցը ամենակարևոր հարցն է, որ պետական մակարդակով և բարձաստիճան մակարդակով այն ինչ որ մենք ունենք, կարող եք դուք դա ձեռք բերել, և Շարլ Միշելի հաշվետվությունը լսելով, իրոք կհասկանաք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն դավաճան է, լրտես, սրիկա, տականք, անվողնաշար և Հայաստանը կործանման տանող ամենալկտի տականքը, երևի Լևոն Սերժ Ռոբերտից էլ ավելի լկտի տականք։ Հարց, ինչ է նշանակում դե բրոյլեր, և դա որտեղ է թաքնված այդ գրությունները, այդ ամենը։ Եվ որ հայերը հասկացան, որ նույնպես խալթը և այլ հայկական հարստություններ, հատկապես գրականությունը, պատմությունը, գիտությունը, արվեստը, արեստը և այլն, անգլիացիք պետք է ոչնչացնեն և վառեն կամ տանեն Անգլիա, Լոնդոնի ստորգետնյա թանգարանները և իրենք ուսումնասիրեն դրանք, դե բրոյլեր անոնով մի օտար երկրացու հողատարածքը այդ ժամանակ հայ աստվածները փորձում են գնել, և այդ մարդը առաջարկում է, որ առանց արժեքի նվիրատվում է իրենց այդ 4 քառակուսի կիլոմետրը միայն որպեսի մնա իր անունը որպես մարդկության համար լավագույն մարդտեսակ։ Եվ դրա համար այդ գաղտնի գրությունները, որոնք պահպանվում են, և ամեն տարի այն նույնպես լրացվում է, նաև մեր Մինասի վերջին գրություններն է պահվում այնտեղ, դա դե բրոյլերի 4 կիլոմետր ստորգետնյա հայ այն հարստությունն է, որը գտնվում է մինչ օրս հայերի ձեռքում, և ոչ ոք չգիտի դրա տեղը։ Կառույցը ունի
Շատ տարօրինակ ձև, որպեսզի անձրևներից և այլ վտանգներից պաշտպանված լինի, շատ հզոր կառույց է, ունի 4 հարկ և ամեն հարկում հազարավոր տարիներ պահվող ոչ մի գիր գրականություն ոչնչացված չէ։ Եվ այնտեղ ոչ միայն հայերը, նաև այլ մարդկանց իրական, գիտական, այսինքն ոչ կեղծ պատմություններ, գիտություն և այլն նույնպես պահվում է այդտեղ։ Ինչի համար դուք նշեցիք սա, դե բրոյլերում պահվող ոչ մի գիր ու գրականություն ձեզ համար հասանելի կարող է լինել, կարող է ոչ, և մի մասը դրանց նույնպես շատ գաղտնի ձևով, մեկը մյուսին տրվելով փոխանցվում է, բայց ոչ այն, ինչը տեղի ունեցել մինչև Քրիստոս։ Վերջին 500 տարվա պատմություններ նույնպես ժամանակ առ ժամանակ լույս աշխարհ է գալիս այլ անուն ազգանուններով, որպեսզի չհասկացվի, թե ով է և որտեղից է գալիս դա։ Այժմ հարց Սամվել Բաբայանի մասին։ Սամվել Բաբայանը, արդարացնելով Նիկոլ Փաշինյանին, նշելով իր 13 թվականի արտահայտությունները Սերժ Նարիմանովին և այլն, փորձում է այսօր իբր ճգնաժամից դուրս բերել։ Բայց եթե մենք վերցնում ենք, ինչպես ինքն է, կամ ես, կամ մեր նման մի քանիսը, դեռ Լևոնի ժամանակ հայտնի էր, որ այստեղ կատարվում է սրիկայություն։ Ռոբերտի ժամանակ նույնը դա երևում էր, որ ամեն ինչ գնալու է այնպես, ինչպես Նիկոլին է ստաց ժամանակ տեղի ունեցավ։ Եվ եթե վերցնենք նույնիսկ Նիկոլի վերջին 2 տարին, ապա եթե հեղափոխություններ արե, բոլորին բերդերը պետք է դներ, և Լևոն, Ռոբերտ, Սերժ, Դոդի Գագո, Լֆիգ և այլն, և մնացածին եթե գումարենք, ապա մինիմում 10 միլիարդ ԱՄՆ դոլար Նիկոլը կարող էր նրանցից ստիպելով վերցնել, նրանց բերդերը նետել, և 20 միլիարդի ամենաթանկագին զենքերը գնելով պատրաստ լիներ պատերազմ։ Բայց ընդհակառակը Նիկոլը գնում էր Լֆիկի հետ փայ մտնում, Դոդի Գագոն և այլն Աննա Հակոբյանի կրպաններն էին լցնում, և Սամվել Բաբայանի ասածը այսօր դա խաղ զրույց։ Այսինքն, եթե Սամվել Բաբայանը, որը մեծ, դա ոչ ոք չի կարող ժխտել, զինվորական գործիչ է և հերոս, բայց այս հարցում Սամվել Բաբայանը սխալվում է։ Նիկոլին նույնպես պետք է տապալել, քանի որ Նիկոլը ձեռնոց է։ Սերժը, Լևոնը և Ռոբերտը, դանք երեքը Պուտինի ձեռքի ձեռնոցներն են, իսկ Նիկոլը այդ երեքի ձեռնոցն է։ Դրա համար Սամվել Բաբայանը ճիշտ է, եթե այդ ամենը սկսվեր այդ ժամանակներում, ավելի ճիշտ կլիներ, բայց պետք է այն կատարվի, ինչը որ այսօր անհրաժեշտ է Հայաստանի համար։ Նույնպես պետք է վերացնել Նիկոլին ընտանյուկ հանդերձ։ Հարց է եղել այս վարունգի մասին, այս խիարի մասին, որ հացադուլ է անում, թե ինչ է անում, նստացույց է անում։ Այն մարդիկ,
ովքեր եղել են, նշանակություն չունի. Լևոնից սկսած մինչ օրս և ինքնակամ իրենք վտանգի ժամանակ չեն հեռացել և սրանման մնացել և մոր հետ լապել են, բոլորը հանցագործներ են։ Եվ սրա արածը դա նրա համար է, որպեսի հայերը չկողմնորոշվեն, գնան այդ ելքի կողմը, ում կողմը գնան, իբր կան այսպիսիներ, և սրանք էլ մի քանի կոպեկով նաև լցնեն մի քանիսի ուղերը, և անորոշությունը անընդհատ տիրի Հայաստանում։ Հարց Ռուսաստան, Ուկրաինա, Եվրոմիություն, ԱՄՆ։ Այս հարցի մասին խոսել է։ Ամերիկյան դոլարը, եթե հիշում եք, ուկրաինական պատերազմի ժամանակ շատ ներքև էր և Ամերիկայի տնտեսությունը անկում էր ապրում, որը փրկեցին Պուտինը և Զելենսկին։ Զելենսկին, ինչպես Նիկոլը, ավելի ճարպիկ ազնավորությունը, և այս խաղը կարող էր միայն Զելենսկին խաղան, դրա համար անգլիացիք այս խաղի միջոցով, ինչպես նաև և այս երեքի միջոցով, կատարեցին նա, որպիսի ամերիկյան տնտեսությունը զարգանա, դոլարը Եվրոմիությունում, Ուկրաինա, Ռուսաստան և այլ երկրներում սկսեց աճել, ամերիկյան արդյունաբերությունը, Ռուսաստանը սկսեց քայքայվել, միևնույն ժամանակ Ուկրաինային դարձնելով անապատ։ Բայց սա դեռ ամենը չէ, այս մասին, որը ես նշել էի մի քանի ֆիլմ առաջ, իմ ֆիլմերից հետո մոտարապես նույն տեքստով ելույթ ունեցավ նաև Պուտինը, ոչ թե Պուտինը լրտես չէ, այլ լրտեսները ժամանակ առ ժամանակ պետք է նույնպես խոսեն ավելի պարզ լեզով, իբր իրենք հայրենասերեն, որպեսզի մարդկանց հիմարների մոտ գոնե, կարծիքը փոխվի։ Եվ այսօր այս խաղից, այս եռանկյուն խաղից տուժելու են այս երկուսը, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները դա Անգլիայի մուրճն է, և պետք է քայքայվեն սրանք, միևնույն ժամանակ Եվրոպա։ Բայց այստեղ ձեզ հարցը, թե ինչու նաև Եվրոպան և ինչպես։ Քանի որ Ռուսաստանից այլևս ցորեն չեն գնելու, նույնը Ուկրաինայում պատերազմի հնարավոր չէ այնտեղից, ուտելիքի գները հացահատիկային հատկապես կբարձրանան աշնանը հատկապես Եվրոպայում, միևնույն ժամանակ սալետրա և այլ միջոցներ, որոնք արհեստական հումոս են հանդիսանում Եվրոմիությունում, և Ռուսաստանից այլևս չեն գնում, և Ուկրաինայից հնարավոր չէ, քանի որ պատերազմ։ Եվ Եվրոմիությունը, չստանալով արհեստական այդ հումոսները, Սալետրա և այլն, Եվրոմիությունում այս տարվա աշնանից կսկսվի սով և գների կատրուկ բարձացում, որը ձեռք է տալիս Ամերիկային և Անգլիային։ Մեև նույն ժամանակ գների բարձացում և սղություն կլինի նաև Ռուսաստանում, այն զապչասերը կարելի ասել, որոնք գնվում է Եվրոմիությունից և Ամերիկայից։ Այստեղ Գերմանիան և Անգլիան ստանում են իրենց նավթի գազի պաշարները Ռուսաստանից հյուսիսային ճանապարով, Բալթյան ծովի միջոցով, և միևնույն ժամանակ, ինչպես նշել եմ, Բաքվի այդ Բաքու ջերյանի միջոցով։ Դրա համար նաև Ադրբեջանին այդքան էլ վերջերս չեն սեղմում, և Եվրոմիությունում կան նաև մարդիկ, որոնք հասկացել են, որ Անգլիան և Ամերիկան խաղ են խաղում, աշխարհին թուլացնելով, իրենք ուժեղանալով։
Եվ ամենակարևորը, եթե սկսվեց ծովը Եվրոպայում, ապա մոտ արապես 800 միլիոն մարդ և կաղկատանը, և գործազրկությունը կավելանը, և այն, որ դա կլինի ծովի ծրտի պատերաս Եվրոպայում, դա մոտ է մի քանի ամիս հետո, որը տեղի կունենա։ Աթե ինչի համար էր նաև այս պատերազմը անգլացիներին հարկավոր։ Նաև հարց Հայ Աստվածների և անտարբերություն։ Արքայի ցարքա բոր մինաս մեծը և հայերի արարչության վերջը։ 4000 տարի մեր թվարգությունից առաջ Հայ Աստվածները դիմում են արքայի ցարքա բոր մինաս մեծին, որ փոխենք սիստեմը, քանի որ մարդիկ անտարբեր են։ Անտարբեր են և միևնույն ժամանակ դուրս է գալիս որոշ գիտական և այլ հմտություններ երկրից դուրս։ Եվ դրանից հետո սկսում է մասսայական անգրագիտություն, զբաղում են միայն աստվածները, գիտնականները, ընտրյալներ մի 5% միայն գիր գրականությունով, իսկ ժողովրդին թողնում են առանց գիր գրականության։ Միևնույն ժամանակ այդ ժամանակներում հայերը արդեն այնքան էին հղփացել, որ հեչ պետներն էլ չէր, որ կտոր-կտոր, օրինակի համար Ավստրիան, որը Հայաստանի տարածություն է, Ռումինիա, Բուլղարիա, այդպիսով անգլիացի գերցներով գալիս էին այս կողմ, և նրանք այդտեղ կենտրոնականում ոչ մեկի պետն էլ չէր, որպեսզի հարձակվեր, պաշտպանվեր, և այդպիսով հայերի անտարբերությամբ մենք 4000 տարվա ընթացքում կորցրեցինք ամեն ինչ, բայց ոչ այս 4000, 2000 տարում արդեն դարձել էին անգրագետներ և միայն աստվածներն էին, որից հետո կատարվեց այդ սարսափելին։ Ինչի համար այս մասին հարցրեցին և այս մասին փորձեցի խոսել, նրա համար, որ այժմ Հայաստանում նույն անտարբերությունը, որը մտել է այդյան մեջ հայերի, դա նկատվում է։ Նույնիսկ ամենասրիկա, ամենաոչխար թուրքն ու ազերին պայքարում են ամեն սանտիմետր հողի համար, բայց հայերի պետքն էլ չէ, ոչ թե ամբողջ հայերի, այլ մի մասի։ Միայն Հայաստանում գտնվող այդ 2 միլիոնից միայն 1 միլիոնն է մոտավորապես ճանաչավ հողի երկրի համար, իսկ մնացածը դրսում եղածների մեծ մասը միայն պորոդախոսություն կամ կանենք, կոգնենք, բայց ոչ ոք էլ չի գալիս, այս պահն է ամենակարևորը, որպեսի լինի։ Դրա համար այս անտարբերությունը դարերով մտցնելով հայերի մեջ մինչ օրս կա։ Եվ միևնույն ժամանակ քրիստոնեություն ընդունելուց հետո հայերի մոտ քրիստոնեական այդ աստվածաշունչը գրվեց այնպես, որ մեկ այդի թարվածում են մյուսը հրամցրա, և այդպիսով նաև դարձան անողնաշարավոր։ Բայց այսօր վրեժի սեփական հողը պաշտպանելու ժամանակն է, գրագետ լինելու, միևնույն ժամանակ կարդացած, հասկացած աշխարը, բոլոր ֆիլմերում նշվել է, որ իրոք աշխարի տերերն ովքեր են մեզնից հետո և ինչ են մեզ այսպես մորդում, բայց այսօր հնարավորություն կա Հայաստանը փրկել, քանի որ եթե ոչ միայն մենք պետք է պայքարենք դրա համար, այլև թուրք ադրբեջանցիները, եթե մենք չլինենք, նրանք անգլիացիներին տարածաշրջանում ընդհանրապես պետք չէ։ Եվ հենց Հայ Աստվածների սխալն էր, որ անգրագիտությունը մտավ հայերի մեջ, և միևնույն ժամանակ մենք կորցրեցինք Եվրոպայի հարավային մասը, դա ամբողջը մերն էր, Աֆրիկայի հյուսիսային մասը մերն էր, Արաբական կղզին, Աֆղանստան,
մինչև Կիրգիզիա այդ ամենը մերն էր, և այդ ամենը մենք կորցրեցինք աստվածների և Բորմինասի հիմարության երեսից, թողնելով միայն ընտրյալներին գիրգրականություն, անտեյակ պահելով մարդկանց, կորցրեցինք ամեն ինչ։ Եվ այսօր ինչ եմ այս մասին նաև խոսում, քանի որ նույն բանը կատարվում է, օրինակ Սամվել Բաբայան այլ բան է խոսում, Նիկոլին պաշտպանում, որ այդ հարիֆը մեղ չունի, հենց այդ հարիֆն է ամեն ինչը կատարողը, եթե Սամվել Բաբայան լավ ծանոթություն և կառավարության միջոցով կարող ես, Շարլ Միշելի հաշվետվությունը վերցրակը տեսնես, որ Նիկոլ ավելի տականք է, քան երեքը միասին վերցրած, կամ այս ոչխարը։ Դրա համար այսպիսի քայլեր, երբ որ կատարվում են, ես հիշելով սա և հարցը լինելով, դրա համար պատասխանեցի այս հարցին։ Մեկ լինի անտարբեր, դա ձեր հողն է, տիեզերքը սառն է և դատարկ, բացի երկիր մոլորակում չկա այլ տեղ, որտեղ կարող եք ապրել, իսկ եթե ձեզ ձեր երկիրը վերցրեցին ձեր ձեռքից, դուք արդեն ոչ ոք եք, ավելի լավ կլինի տեղում մահանալ, քան գնչուդառնալ։ Եվ նաև այն հարցը, որ հենց այսպես էր գրել, այ աղբեր ջան, հիմա Դոդի Գագո կամ Լվիկ կամ Քոչարյան այդ հանքերը, որ գողացել են, երկրի տակը ինչքան ասես, դեռ մենք հանքեր ունենք, պատասխանում եմ նաև այդ հարցին, ստոր գետնյա հանածոներ։ Ռուսաստանում և ԱՄՆ-ում երկու տեղն էլ փորվել է մոտ 1 կիլոմետր, 1 կիլոմետրը 1 կիլոմետրի և խորությունը 1 կիլոմետրի վրա փոս։ Ռուսաստանում որտեղ ես եղել եմ, և այդտեղ բացի ինձ նաև, որոնք զբաղվում են այս հարցով, այդ գիտնականների հաշվետվությունները լսելով և դիտելով, նաև հենց տեղում դիտելով այս ամենը, 200-300 մետրից հետո այլևս ոչինչ չկա, միայն քարե, բազալտ, գրանիտ և այլն և միայն քարատեսակներ, իսկ այդ ծանր տեսակները, երկաթ, ոսկի, մոլիբդեն, պղինձ և այլն, դրանք ավելի մոտ երկրի երեսին են։ Ինչի համար է դա այդպես և ինչ են խաղվում մարդիկ։ Տիեզերական ցանկացած մարմին, որը գնդաձև է, նա փուչ է, նա ռոտացիայի ենթարկվելով ստեղծում է փուչ կունտ, որի ծանր մասնիկները ավելի մոտ են երկրի երեսին, քան թեթև մասնիկները։ Եվ սա է արդյունքը, որ այն ինչ կողացել են, դրանից հետո կարող է մենք այլևս ոչինչ չունենանք։ Դրա համար պայքարը է պետք վերցնել ամբողջը այդ սրիկաներից և փրկել մեր երկիրը։ Եվ կրկնություն չլինի ասելը, Հայաստանի կառավարությունը կարող է նաև Նիկոլի հաշվետվությունը, դա կեղծիք է, նաև ընդդիմությունը պահանջել Շարլ Միշելի Եվրոմիությունում տրված հաշվետվությունը, և կտեսնեք, որ Նիկոլը ադրբեջանական լրտես է, նրանցից վերցնելով գումար, այժմ չունի հետ դարձի ճանապարհ և ամեն ինչ պետք է վաճառի ազերիներին։ Այսքան։